երբ ասում ես Հայաստան եւ հայ, չես պատկերացնում միայն մեր երկիրը, որովհետեւ ցավոք սրտի հայերը սփռված են ողջ աշխարհով։ Սիրելի հայրենակիցներ, մենք միշտ սպասում ենք ձեզ, մենք միշտ կարոտում ենք։ Երևանը նաև ձեր տունն է, Հայաստանը նաև ձեր տունն է, եւ այս տան դռները միշտ բաց են ձեր առջև։ Վերադարձեք մեր երկիրը, մեր երկրի սիրտը միշտ բաց է բոլորի համար։ Եվ մենք ուզում ենք այսօր, որպեսզի այս երգը կամուրջ հանդիսանա ամբողջ հայերի, աշխարհի հայերի համար։ Դիմավորեք, Անդրե։ Շնորհակալություն։ Շնորհավորություն Հայաստան։